Egypt, you mean? As best. Hassanak Jovavus, the Havak thing, Estaink, Sarugan Tashink, Tashink, Tashnak Nain, the Sink or Duke Hera Pokutun, Aruna Mika again, Tashnak Tutun, the second verse, Inch Hera Pokutan Masina Hoske, Jovavus Daganalik nor Elev. Tsunami, Peska Kasha Sarit Katani, Aymart, Hangist Manatsek, Torek, Hasif Meadam Kashki, Hegavar in Kunetse, Hasif Meadam Tahae, Tuseke, Sahis Sertis, Parelga Hosa, Korserne, Eras Korserne, Tahu Korseren. Եկել է որ ձեր կայուն, մնայուն, մեկ անգամ ասելու խոսք ասեք, որովհետև շատ վատ օրեր են սպասվում մեզ, եթե մենք հանգստանանք, եթե մենք չխոսենք, եթե մենք լռենք, շատ ենք լռել և թույլ ենք տվել, բոլոր նրանց, ովքեր իրավունք չեն ունեցել, գլուխ են բարձրացրել, իսկ մենք շատ հաջող գլուխ ենք խոնարել, չուսենալով հանդերձ. Սիրելի բարեկամներ, հաղորդեցեք մեկը մյուսին, եթե մենք չկանգնենք մեր վարչապետ պարոն Փաշինյանի կողքը, դավաճանած կլինենք, մի խնդրանք ունեմ, արթուն եղեք և պահպանեք այն, ինչ ի վերուս տրվեց մեզ, դա տրվեց շատ մաքուր ձևով, դա տրվեց հանգիստ, դա տրվեց մեկի սրտի տրոփյունով, բայց ուրախացավ ամբողջ այժողովուրդը։